Որոնողական աշխատանքներին արդեն մասնակցում են փրկարարները, հատուկ փրկարարները, ովքեր նավակով արդեն իջան ջրամբար, որպեսզի ջրասուզակի հետ շարունակեն երկրորդ ջրահեղձ եղած քաղաքացու մարմնի հայտնաբերման գործը։ Ամբողջ տակը ըստ ջրասուզակի ահավոր փնթի վիճակ է, ինչ ասես ասում կա, տեսանելիություն էլ բավականին շատ վատ է։ Արդեն դեպքի մասին տեղեկությունը ոստիկանության Արաբկիրի բաժնից փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Արաբկիրի քննչական բաժին, որտեղ դեպքի փաստով արդեն նախաձեռնվել է քրեական վարույթ եւ հիմա սպասում են, որպեսզի ժամանեն քննիչները, դատաբժիշկը եւ քննչական կոմիտեի փորձաքրեագետը։ Վայջան, ես որ եկել եմ այդտեղ եմ, քեզ բացատրին որտեղից է թռել։ Էս կզինը, ով որ ընկեր ատե, բայց այն թռնողը ասա, վրոջ էս Փիլաքյանի մոտ։ Ստե մոտիկից է թռել ընկեր։ Այդ 2 մետր իրանից հեռու պտի նայ։ Ասում է տեսել է, ստիպ եկել թռել է։ Բան կան, էս կա, դու խորը որտեղ դու տեսար իմ փոքրճակները, ու երկար, երկար կեցա, որովհետև տակը։ Որը սա